Օրագրիկարիք շուտով չի լինի, քանի որ ամեն ինչ հասանելի է նաև on-line։ Խոսքը դասարանային կրթական ծրագրի մասին է, որի շնորհիվ ծնողները հնարավորություն ունեն ինտերնետով տեղեկանալ, թե ինչ գնահատականներ են ստացել կամ ինչ տնային առաջադրանքներ ունեն իրենց երեխաները։ Ծրագիրը թույլ է տալիս կայքում հետևել աշակերտների հաճախելիությանը և առաջադիմության ցուցանիշներին, տեղեկանալ դպրոցի անցուդարձի կազմակերպվող ժողովների միջոցառումների որոշումների մասին։ Ծրագիրն ունի երկու ուղղվածություն։ Առաջինը դա էլեկտրոնային մատյան գաղափարն է, որի շնորհիվ յուրաքանչյուր ծնող, ուսուցիչ, աշակերտ հնարավորություն ունի ավելի թափանցիկ տեսնել դպրոցը, այսինքն ինֆորմացիան հասանելի կլինի յուրաքանչյուրին ամեն օր արդեն։ Երկրորդ ուղղվածություն դասանեմ կրթական ծրագրի, դա առաջին համահայկական դպրոցական սոցիալական ցանց ուղղվածությունն էր, որը նույնպես իհարկե կրում է կրթական ուղղվածություն։ Վերջերս դասարանային ծրագիրն ստացավ պետական աջակցություն։ Այն ունի մի առաքելություն՝ նոր տեղեկատվական տեխնոլոգիաների ներդրման միջոցով զարգացնել Հայաստանի կրթական ոլորտը։ Իդեպ մատուցվող ծառայություններն անվճար են։ Ծնող ուսուցիչ կապն է ապահովվում, որը խիստ դրական է, այսինքն անմիջական հաղորդակցման հնարավորություն են ունենում ծնողը և ուսուցիչը առանց միջնորդավորվելու։ Մեր երկրում անցկացված սոցիալական միասնություն հետազոտության համաձայն հայաստանցիների 40%-ը կարծում է, որ կրթության ոլորտն իրենց համայնքում ավելի է վատացել, քան 5 տարի առաջ էր։ Երևանում դասարանային ծրագիրը գործում է երկրորդ տարին և դրական արդյունք է գրանցել։ Վերլուծական ուրեմն ծրագիրը ցույց տվեց, որ աշակերտների ուրեմն բացակայությունները նվազել էին 24%-ով, իսկ առաջընթացը բարձրացել էր մոտ 19%-ով։ Այսինքն կար արդյունք և կար դրական պրոգրես։ Անահիտ Սիմոնյանը 10 տարեկան է, սովորում է Տաթև դպրոցի 5-րդ դասարանում։ Դասարանային մի նախաձեռնած գրական մրցույթին է մասնակցել, բանաստեղծություն գրել և մրցանակ շահել։ Մենք այնտեղ կարող ենք մասնակցել տարբեր մրցույթների, կարող ենք միմյանց հետ շփվել, կարող ենք ընկերանալ ուրիշ դպրոցների երեխաների հետ ու կարող ենք մասնակցել տարբեր մրցույթների։ Ոնց վիրտուալ ձևով նայել եմ գնահատականները, քան ոնց օրագրով նայեմ։ Վիրտուալ ավելի հեշտ է, ոնց է։ Զգուշությունները բազմապիսի են եղել, ինչպես ցանկացած նորարարություն, որը ստեղծվում է, անպայման հայտնվում են մարդիկ, որոնք դժգոհում են։ Ըստ ուրեմն կրթության գիտության նախարարության ծրագրի, ինչպես նաև կտակի ծրագրի, ուրեմն 2012 թվականի վերջը պիտի Հայաստանի 99%-ը դպրոցները ապահովված լինեն և համակարգիչներով, և ինտերնետ ցանցով։ Հայաստանում կա 1450 դպրոց, մեկ դպրոցին միջինը բաժին է ընկնում 10 համակարգիչ, իսկ ինտերնետին միացված է դպրոցների 81%-ը։ Ներկապահին դասարանային ծրագրում ներգրավված է Երևանի 185 դպրոց։ Սուրեն Ալյանի խոսքով, մարտից այս ծառայությունից օգտվելու հնարավորություն կունենան արդեն հանրապետության բոլոր դպրոցները։ Մարիա Եղիազարյան, Աննա Փափազյան, Civilnet։